Ես Վարդուհի Հովհաննիսյանն եմ Արցախից, աշխատում եմ Բերձորի Վահան Թեքեյանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Ես Անահիտն եմ, Դանիել Վարժանի անվան թիվ 65 դպրոցում։ Ես Լիլիթ Մանասյանն եմ, ներկայացնում եմ Բեդի քաղաքի Գարիկ Մարտարյանի անվան համար 1 միջնակարգ դպրոցը։ Ես Աստղիկ Ասատրյանն եմ, ներկայացնում եմ Արարատի մարզի Արալեզի միջնակարգ դպրոցը։ Սիրելի ուսուցիչներ, ծնողներ, հոգեբաններ, սոցիոլոգներ, համեցեք, այստեղ շատ հետաքրքիր, իսկ թարմաութը մի հրաշ, մի հրաշ բան է, համեցեք։ Դրական պոզիտիվ, երբ օգոստոսյան շոքերը քեզ համար դառնում են ամենազով ժամանակները, շնորհակալություն ուզում եմ հայտնել բոլորին, Լույսի, ջերմության, անսահման բարության համար։ Այն քազի ստացված համով ֆոտո ծրագիրը, որ անհապետ սպասում են մյուս ինձ հրավերին, դասարանի ստեղծած ծրագրերին, նաև որ առաջին հերթին ստիպում է մեզ մտածել նորովի եւ ինքնուրույն կրեատիվ կերպով։ Բարև ձեզ, ես Ծաղիկն եմ, Կուրուխինյան Երևանի 173 հիմնական դպրոցից։ Ես Աթին Հարությունյանը, արդեն շուրջ 2 տարի է աշխատում եմ Նորիկ Խաչատրյանի անվան թիվ 113 միջնակարգ դպրոցում։ Առհասարակ ես հասկացա, որ դասարանը թույն տեղ է։ Ես ձեռք բերեցի նոր ընկերներ, որոնք այստեղից ինձ հետ կտանեն հմտություն, համարձակություն, հստակություն, կրեատիվ մոտեցում, զիգտրամադրություն, հաճելի հիշողություններ եւ իհարկե մաղթանք։ Շատ շնորհակալ եմ, հուսով եմ էլի կհանդիպենք։ Սրտիկներ բոլորին։ Մոռացա ասեմ, թե ինչ տվեց ինձ, ինձ տվեց ընկերություն, շրջապատ, թարմություն, նոր ստեղծագործ աշխատանք։ Սպասում եմ սեպտեմբերին, սպասեք ինձ։ Այսքանը երևի, շնորհակալություն։